Ոչ ոք չի մոռացվում, ոչինչ չի մոռացվում։ Իսկապես անմոռանալի է ազգային հերոսի Մոնթե Մելքոնյանի գործը։ Թեև չէր ծնվել Հայաստանում, սակայն հոգով ու սրտով կապված էր պապերի հողին, ու հենց մարտական ոգին ու հայրենիքի ազատության կանչը նրան մղեցին մարտի դաշտ, կռվեց ու պայքարեց մինչև վերջ։ Մարտը, ասենք, ապրել էր այդպես երկիր, որ Ամերիկայը թողեց ամեն ինչ, եկավ զենքը վերցրեց, սկսեց պաշտպանել Արցախի սահմանները։ Մոնթեն որպես զորավար, սպա եւ հրամանատար կայացավ դժվարին մարտերում, տղաների հետ շարքում զինվոր էր ու առաջամարտիկ, ինչպես պատմում է նրա մարտական ընկերը լեգենդար կոմանդոսը, խստապահանջ էր, անզիջում կարգազանցների ու վախկոտների հանդեպ, բայց շատ հոգատար իր մարտիկների նկատմամբ։ Շատ մարդկային էր, շատ հայրենասեր էր, ու ինքը աշխատասեր էր, էլի զոր ու գիշեր աշխատում էր։ Թեև երկուսս էլ խոսում էինք այլ լեզուներով, բայց իրար հասկանում էինք մի բառից, պատմում է Արկադի Տեր-Թադևոսյանը։ Իրա խոսքերը, իրա խնդրանքը, զենք ու զինամթերք, ասենք պատրոներ ուզում սեմ 62, 545, այս տանկի, ու տենց մենք իրար հասկանում ենք։ Մոնթեի մասին հիշողությունները թարմ են, հրաշալի մարդ էր, անդավաճան զինակից, չէր սիրում հատուկ ուշադրություն նույնիսկ ծննդյան օրը։ Գալիս էր ինձ բողոքում էր, ոնց կարելի է դժվար պահին այդպես բաներ անեն, Ես ոնց որ թե իր հետ համաձայն են, մեկ էլ ասում են համաձայն չեմ։ Ասե թող թուրքերն իմանան, ինչա մենք շատ բան ունենք, այդպես ճոխ կարանք։ Եթե կորցնենք Արցախը, ապա կշրջենք հայոց պատմության վերջին էջը։ Մոնթեի այս խոսքը զգաստացման կոչ էր ճակատային մարտիկներին։ Նա հավատում էր հաղթանակին։ Բոլորի համար այդքան թանկ հաղթանակը սակայն նվաճվեց նաև նրա ու շատերի կյանքի գնով։ Եվ ահա 1993 թվականի հունիսի 12-ը Մոնթեի համար ճակատագրական եղավ։ Հերմինե Բաղդասարյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։